Ինչպես հայտնի է, 12 տարի առաջ որոշում կայացվեց Երևանի Պետական Մշակութային Համալսարանում ստեղծել կենտրոն, որը կզբաղվի կենտրոնական նյարդային համակարգի անոթային համակարգի բուժումով։ Եվ ստեղծվեց ընդհանուր և էնդովասկուլյար նյարդավիրաբուժության կենտրոն։ Անցան տարիներ և աշխատանքի արդյունքում հասկացանք, որ ոչ միայն արոնազեղումներն են կարևոր, որի հիմքում հենց ստեղծվել էր այդ կենտրոնը, խոսքը վերաբերվում էր անոթների անևրիզմաներին, արտերևենոզ մալֆորմացիաներին, բայց նաև հասարակության մեջ կազմում է շատ մեծ զանգված հիվանդների, որոնք տարապում են իշեմիկ ինսուլտով, իշեմիկ կաթվածներով։ Մոտավորապես տարեկան Հայաստանում գրանցում է 6-7000 պացիենտ իշեմիկ կաթվածներով, իսկ մահացությունը կազմում է 46%, այսինքն բավականին բարձր է։ 18 թվականից արդեն մենք ունենք պետական ծրագիր սուր և ենթասուր իշեմիկ կաթվածների բուժման։ Առաջինը մենք ենք եղել, որ իրականացրել ենք այդ բոլոր գործողությունները, ինչպես տրոմբոլիզիսը, այսինքն դեղորայքի ներառումը սուր ժամանակահատվածում, այնպես էլ տրոմբեկտոմիա, այսինքն արդեն վիրաբուժական եղանակով խցանումի տրոմբի հեռացումը գլխուղեղի մագիստրալ անոթներից։ Իհարկե այս ծրագիրը չէր կարա իրականանալ, եթե չներ մեր գործընկերները, որոնք մեզ օգնել են այս տարիների ընթացքում։ Սա մեր պատմությունն է, որը ես շատ եմ կարևորում։ Խոսելով իշեմիկ կաթվածների մասին, իհարկե շատ կարևոր է նշել ռիսկի գործոնները և պատճառները։ Մեր կարծիքով առաջնահերթ պետք է պարբերաբար դիմել բժշկի։ Անկախ դրանից ունես գանգատ, թե ոչ, չխուսափել բժշկի հետ շփվելուց։ Երկրորդը, շատ մեծ ուշադրություն պետք է դարձներ զարկերակային ճնշմանը և մեծ ուշադրություն պետք է դարձներ ընդհանրապես ակտիվ կյանքին։ Շարժողությունը, ակտիվ շարժումները, դա մի գործոն է, որը միանշանակ կանխում է իշեմիկ կաթվածի զարգացումը։ Որոնք են ռիսկի գործոնները, դա իհարկե բարձր զարկերակային ճնշումն է, ծխախոտն է, խոլեստերինեմիան, այսինքն գերությունը և անշարժությունը։ Պետք է լինել ակտիվ, պետք է զբաղվել սպորտով, պետք է զբաղվել ակտիվ կյանքով, եթե մեծահասակ ենք, որ են դուրս գան երեկոները քայլեն։ Հպարտ եմ, որ այս տարիների ընթացքում ես հաջողվել ստեղծել մի կոլեկտիվ, որը իրոք իրականացնում է շատ մեծ աշխատանք։ Շատ մեծ աշխատանք և բժշկական նշանակություն ունեցող, և սոցիալական հարցերն ալուծվում այդ աշխատանքի շնորհիվ, և այլ, այսինքն ես շատ հպարտ եմ, որ այդ մեր կոլեկտիվը այդպիսին ավարտվում։